կենսաթոշակները եւ ընդհանրապես այս բյուջեն, որ մենք հիմա քննարկում ենք, գոյանում են մեծամասամբ հարկային եկամուտներից, իսկ հարկերը գոյանում են մեր տնտեսվարողների կողմից վճարած հարկերից, դրանք գոյանում են ոչ ստվերային շրջանառությունից, ի տարբերություն ստվերայինի, երբ որ հարկեր չեն վճարվում։ Եվ մենք այս գործիքներով փորձում ենք նաեւ բերել ստվերը սպիտակ դաշտ, դրանով հարկելով գործարքները եւ ավելացնելով պետական բյուջեի մուտքերը։ Գիտեք նաեւ, որ մեր գործընկերները այստեղ հայտարարել են, որ բացի այս հետ վճարից, որը վերաբերում է շատ կոնկրետ անձանց, նպաստառուներին, բոլոր տեսակի եւ կենսաթոշակառուներին, նաեւ մի համընդհանուր հետ վճարի ծրագիր է սկսվելու 2%-ի չափով, որի իհարկե պատասխանատուն ուղիղ մենք չենք, բայց քանի որ սրա մասին խոսում ենք, դա էլ եմ ուզում հավելել, որը 2% է լինելու, ինչը կարծում եմ կրկին փոքր թիվ չէ, եթե նաև համադրում ենք մեր պլանավորվող 20%-ի հետ, որտեղ այս պահի դրությամբ հետ վճարի չափը կազմում է 12% եւ առավելագույնը 6000 դրամ, եւ մենք արդեն պլանավորել ենք եւ իհարկե բյուջեի այս նախագծում դեռևս նախատեսված չէ ծախսերը, որտեղ մենք առաջինից երկրորդ վերջնական բյուջեի մեջ կունենանք նոր դա բյուջետավորած, մենք պլանավորում ենք բարձրացնել այդ հետ վճարը 20%-ի չափ եւ առավելագույնը 10000 դրամի սահմաններում եւ եթե գումարում ենք նաեւ այն 2%-ը, ըստ էության դառնում է 22%։ Մենք այս պահի դրությամբ ունենք մոտ 350,000 քաղաքացի, որ օգտվում է այս ծրագրից եւ մենք խրախուսում ենք, որ ավելի շատ թվով քաղաքացիներ օգտվեն դրանից եւ մեր պլաններում, մեր կանխատեսումներով մյուս տարվա վերջին այդ քաղաքացիների թիվը կկազմի մոտավորապես 410-420,000 եւ միջին հետ վճարի չափն կլինի մոտավորապես 3-ից 4000 դրամի չափով ավելի, քան այսօր է։ Եվ դրանով նաև այդ հետ վճարով արդեն կենսաթոշակը կմոտենա սպառողական զամբյուղի մոտ 90%-ին, ինչը իհարկե բավարար չէ ամբողջությամբ սպառողական զամբյուղին հասնելու համար, պարզ է որ 10% ավելի ցածր է, սակայն մեծ քայլ է ընդառաջ դրան եւ ես ուզում եմ Սառը օգտագործելով մի բանի մասին խոսել երեք ֆինանսների նախարարության հայտարարության, որը շահարկվում է այս 1-2 օր է, պարոն Հովհաննիսյանը ասել է, որ եթե կենսաթոշակները բարձրացնենք այնքան, որ ֆիսկալ անկայունություն առաջանա Հայաստանի Հանրապետությունում, մենք բյուջետային, հարկաբյուջետային խնդիրներ ունենանք, ոչ մենք կենսաթոշակառուները վատ կապրեն, այլև բոլորս վատ կապրենք։ Իսկ մանիպուլացվում է հակառակ կերպ, որ եթե կենսաթոշակները բարձրացնենք, ապա կենսաթոշակառուները վատ կապրեն։ Ամենևին դրա մասին չի եղել խոսքը, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, այլ նրա մասին է, որ մեր ֆիսկալ հնարավորությունները թույլ են տալիս բարձրացնել այսքան եւ այս եղանակով, որը կարծում ենք այս պահի դրությամբ ավելին հնարավոր չէ մեկ եւ երկրորդը սա նաեւ գործիք է, որը կրկնում եմ խթանելու է հավելյալ հարկերի հավաքագրումը։